Լրատվական ռադիոն ներկայացնում է թե Ալպաստան Թուրքիշի, թե Բահջելի, այսինքն երկու ղեկավարների մասին էլ նույն բանը ասում է։ Սակայն դա քիչ է, Թուրքիշը մի քիչ ավելի պրագմատիկ մարդ էր, քան Դևլեթ Բահջելին։ Դևլեթ Բահջելին այսինքն անուղելի ֆաշիստ է։ Օրինակ դուք կարող եք հիշեք երևի Լևոն Դերբեդրոսյանի ժամանակ կար այդ խնդիրը, որ Լևոն Դերբեդրոսյանը Փարիսում գաղտնի տեսակցություն էր ունեցել Ալպաստան Թուրքեշի հետ։ Այո, լսել եմ։ Եվ հետագայում այդ կուսակցության մի անդամ, որը քաղաքապետ էր, եկավ Հայաստան եւ ծաղիկ ծաղկեմսակ դրեց ցեղասպանության գոթողի մոտ։ Եվ ես մի քիչ այդ ամեն ինչ կազմակերպող անձին եմ ճանաչում, նա ինձ ասել էր, որ դա փորձ էր, տեսնենք թե Թուրքիայում ժողովուրդը ոնց է դա ընդունում, եւ եթե շատ մեծակարծեցություն չլինի, Թուրքիշը կալբեր եւ նույն բանը գործողությունը իրականացներ, եւ դրանով սառույց պիտի հալվեր Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ։ Եվ պատկերացրեք, եթե գլխավոր ֆաշիստը ընդունում է ցեղասպանությունը եւ ցաղկեպուսակ է տնում, այլեւս Թուրքիան ոչ մեկը խոսելու ոչ մի բան չեր ունենա։ Այսպիսի մի սցենար կար, դժբախտաբար չկատարվեց դա, որովհետեւ Թուրքիշը մահացավ այդ ընթացքում։ Եվ հետո եկավ Դելնոտ Բախչինին, որը ինչպես ասացի, անուղելի ազգայնամոլ է։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։